Բարև ձեզ, բարև ձեզ, տիկին Տոնոյան։ Շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Բարև եք եկել։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ։ Ես էլ շատ ուրախ եմ ու շնորհակալ եմ, որ համաձայնեցիք մեզ ընդունել։ Առաջինը բժշկի ձեռն է գալիս երեխան։ Հենց որ լույս աշխարհ է գալի, բժշկի ձեռքի մեջ է։ Մի քիչ որ մեծանում, արդեն մեր մոտ է գալիս։ Ես չեմ պատկերացնում, ոնց կարող է այդ երեխան, որ սենց աչքերով, սենց դավերջիվ աչքերով նայում է իմ երեսին, ես դրան կարող եմ վիրավորեն կամ ինչ որ վրան բղավեն։ Տրամադրված եք, շարունակեք, դասավանդեք։ Այո։ Հա։ Քանի ինձ չեն անի։ Ես ուզում եմ աշխատել։ Ինչ լավ է, որ այս օրենքը հանին, էլ տարիների այդ բանը չկա, սահմանափակումը։ Այդտեղ գոնե շնորհակալ եմ շատ, որ չեն ասում։ Առաջին չեն անում, ես 55 տարեկանից թոշակ եմ գնացել։ Մեր այնքան լավ դասատուներ 55 տարեկանից դուրս եկան դպրոցից։ Բայց հիմա չէ, կարաս աշխատի։ Շնորհավորում եմ ձեզ։ Շատ շնորհակալ եմ։ Մեծ նեղություն եք քաշել, ինչի՞ Չէ, չեմ շատ հասկանում։ շատ հաճելի է։ Ինչքան ժամանակ է փաստորեն, որ դասավանդում եք։ 55 տարի, 55 տարի։ որից 45-ը էս դպրոցում։ Ամբողջ կյանք։ Մի ամբողջ կյանք։ Ունեք աշակերտներ, ում պապիկ տատիկներին դաս եք տվել։ Իհարկե, այսօր դասի կեսը Լուսինե Զաքարյան ենք լսել։ Ինչի՞, երեխեքը կարոտ են եղել։ Էն ջահելները գնում են լրիվ տեքստով։ Կներեք, բայց ես մի քիչ էլ տեքստից դուրս եմ գալիս։ 55 տարիների ընթացքում ինձ այնքան առաջարկներ ա եղել։ Ես երեխեքի հետ եմ սիրում աշխատել, ինչ անեմ։ Մտնում ես դասարան, երեխեքի այն փայլուն աչքերը տեսնում ես, այդքանը քեզ հերիք ա։